Վարիվեցին Քրիստոսի Սուրբ Ծննդյան եւ Աստվածահայտնության տոնին Վանաձորի առաջնորդանի Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցում պատարակ մատուցեց թեմակալ առաջնորդ Տեր Հովնան եպիսկոպոս Հակոբյանը։ Նախորդ օրը Սրբազան հայրը Մարիամ Աստվածածին եկեղեցում ճրագալույցի պատարակի ավարտին հավատացյալներին փոխանցել էր Բաղձալի Քրիստոս ծնավ եւ հայտնեցավ ավետիսը։ Սուրբ Ծննդյան պատարակին ներկա էին Լոռու մարզպետը, մարզային եւ քաղաքային իշխանությունների ներկայացուցիչներ, մտավորականներ եւ մեծ թվով ուխտավորներ։ Թեմակալ առաջնորդը ներկաների համար ընթերցեց Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսի Սուրբ Ծննդյան պատգամը, ապա շնորհավորեց եւ օրհնեց նրանց։ Սիրելի հավատավոր ժողովուրդ, մեր Տեր Իսուս Քրիստոսի Սուրբ Ծննդյան տոնին Քրիստոս ծնավ եւ հայտնեցավ երկնաձայն ավետիսով։ Մեր սերն ու բարեմաղթանքն են բերում ձեզ եկեղեցում ապախնված բարեպաշտ հավատացյալներին, համայն մեր ժողովրդին եւ Աստված որդու առջև խոնարհված հովիվների ու հրեշտակների հետ օրհնաբանում մարմնացյալ քրկչին ասելով. Երկու հազար տարիներ ոչ ոք չի կարողացել վերջ դնել Սուրբ Ծննդյան խորհրդի մտածումներին, մենք էլ իբրև հավատավոր ժողովուրդ շարունակում ենք մոտենալ այդ անմերձենալի բաժակին, և մեր սերունդները նույնպես մոտենալու են և ըմպելու են այդ բաժակից, ներկաներին ուղղված իր խոսքում ասաց Հովնան Սրբազանը։ Նա հորդորեց Սուրբ Ծննդյան ավետիսը միմյանց փոխանցել աղոթքով ու խոնարհ սրտով, մաղթեց արժանի դառնալ Քրիստոսի Սուրբ Ընտանիքի անդամը լինելու։ Զայն յառնի վերաճուց եւ Աստված փառած որոտած, Տեր ինքնի վերաճուց բազմած, մատուցեք յառն որդիս խոյոց, մատուցեք յառն որդիս Աստուծոց, Զայն յառնի վերաճուց եւ Աստված փառած որոտած։ Պատարակի ավարտին Սրբազան հայրը կատարեց ջրօրհնյաց արարողություն։ Սուրբ Միրոնով օրհնելով ջուրը Սրբազան հայրը հորդորեց հավատքով օգտագործել այն մարմնի բժշկության և հոգու բոլոր տկարությունների համար։ Մեր եկեղեցու հայրերի հաստատած կանոնի համաձայն ջրօրհնեքի ժամանակ ընտրվում է կնքահայր, նա Սուրբ Խորան է բարձրանում ծիսական զգեստով, շապիկով ու հողաթափերով։ Խաչքավոր ընտրվում են եկեղեցական համայնքի ամենատարբեր խավի մարդիկ, որոնք զորակից են հոգևոր հովվին եկեղեցաշեն գործերում։ Ջրօրհնեքից հետո խաչը մի քանի օր կմնա կնքահոր տանը։ Լիանա Չիչակյան, Լիլիթ Յոլչյան, եկեղեցական կյանք։